Sunt Եսուակի մտածում, թե ինչպես կարելի է միավորել բոլոր ռուսական ուժերը Հանրապետություն, ինչ կարելի է մտածել, որ ռուսական ուժերը միավորվեն, իլուր ոչ միայն Հայաստանի, որ ժողովրդը միգուցե ինչ-որ տեղ մի քիչ սթափվի, նաև իլուր աշխարհի, որ մենք առանց Ռուսաստանի մեր բարեկամն է և այն իրեն, ոնց կարելի է ռուսական ուժերը, ռուսամետ ուժերը միավորել մեկ այսպես դրոշի տակ, ինչ կարող ենք անել, ես մտածում եմ միգուցե ինչ-որ մի մեծ միջոցառում արվի և հրավիրվեն բոլոր ռուսամետ քաղաքացիները, մարդիկ, կուսակցությունները և այլն, իլուր Հայաստանի և ի հակադրություն այս պատուհանների և իհարկե, որտեվ ինձ թվում է արդեն Ռուսաստանն էլ վերջապես կարող է վիրավորվել, ոչ թե վերջապես էլ կարող է վիրավորվել, իսկ դա մեզ բոլորովին պետք չի, ինչ անենք, որ մենք միավորենք բոլոր ռուսական, ռուսամետ ուժերին, որտեվ այսպես փոքր-փոքր հավաքներ կամ դրսում ենք ունենում կամ ներսում արդեն այս ֆոնի վրա որևէ այսպես ուժ չի ներկայացնում, ուրեմն մի քիչ ավելի գլոբալ մասշտաբային բան պետք է մտածենք, ինչ անենք, չգիտենք, այ մենք մի անգամ որ դարիճում էր, որ հավաքվեցին բոլոր ռուսամետ, երբ որ կազմակերպվեց և բարձրաձայնեցիք ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ, հիշում եք, բավականին լավ միջոցառում էր, հնարավոր չի հիմա էլ, այսպես միացալ ուժերով, միացալ այն կուսակցությունները, որոնք համամիտ են, որ պետք է միավորվել և բարձրաձայնել, և հայաստանցիները հասկանան, միգուցե մեկը հասկանա, մեկը չհասկանա, համեն այնպես էլի գոնե ինչ-որ մի բան կհասկանան, և Ռուսաստանը լսի, որ դա մենք չենք, ժողովուրդը չի, այլ այս պատուհաստներն են, և իհարկե միջազգային հանրությունը լսի, որ այնպես չի, որ մենք էլ վրացիների կամ չեմ որ ուկրաինացիների կամ և այլն դեմ ենք Ռուսաստանի, չէ, դա այդպես չի, ինչ անենք, որ այդպես մեծ միջոցառում անենք և միավորենք բոլոր ռուսամետ ուժերին։ Հետո ճիշտնած պարոն Նահապետյանը գնաց, որ ասեց, որ կան այնտեղ ռեզերվ կա և ուժ կա, որ կարող է դուրս գալ այս վիճակի դեմ, ես ուզում էի հարցնել, իսկ լավ այդ Արցախում չեն հասկանում այդքան բանը, եթե չեն հասկանում, ուրեմն պետք է գնալ այնտեղ հասկացնել, ինձ թվում է արցախցին շատ հայրենասեր մարդ է, ոչ թե ինձ թվում է, դա այդպես է, բայց թե ինչու են դեղ կառավարությունը չի անում են ինչ-որ, որ պետք է, եթե պարոն Նահապետյանը գիտի, ուրեմն ինչ-որ մի ռեալ բան կա, ուրեմն դրա մասին պետք է բարձրաձայնել և հասկացնել Արցախին ևս։